Կարեն Կարապետյան Հաղթանակած հայոց բանակ Դարը մերն է, դղերք, մենք հաղթել ենք դարին։ Կռիվը մերը, տղերք, մենք հաղթել ենք կռվին։ Մեր բանակի ահից միշտ փախել է թուրքը, հայ զինվորի զարկից խուճապահար եղել։ Պատերազմը մերն է, մենք հաղթել ենք մահին։ Միշտ բռնցքված եղել օրհասական պահին, մենք հպարտ ենք եղել հայոց բանակ քեզնով, աշխարհասփյուռ ազգով, եռագույնով։ Շանսատակ ենք արել ծիրան ճզմող թուրքին, թե սահմանի վրա, թե սահմանից անդին։ Դեռ կհասնենք նաև Սիս ու Մասիս Սարին, ժամանակը կարճ է, ցնծությունը շեմին։ Պետք է մերը լինեն մեր հողերը շուտով, քուրը սահմանը նոր, Սիփանսարը անին, Սասուն, Էրզրում ու Վան արդեն քիչ է մնում, հայ բանակն է պատրաստ ձեզ հասնելու։ Չեք փրկվելու շնեշ հայ զինվորի բասկից, ձեր մեծ եղբայր թուրքն էլ ձեզ չի լինի դրկից։